Սիրելի հայրենակիցներ, բեռնաթափված Երևանն եմ ձեզ ցույց տալիս հիմա։ Սա Արտաշիսյան փողոցն է, որտեղ մի քանի կիլոմետր կանգնած է ծանրաբեռնված մեքենաներով խցանումը։ Հիմա ես ձեզ ցույց կտամ։ Արտաշիսյան փողոցը ողջ երկարությամբ, գյուղերի խաչմերուկից մինչև այ այսպես որ քայլենք, դուք կտեսնեք, թե ինչ խցանում է այս պահին։ Սա Արտաշիսյան փողոցն է իր ողջ հմայքով։ Մինչդեռ Տիգրան Ավինյանը քաղաքացիական պայմանագիրը, քաղաքացիական պայմանագիրը հանրային ձայնի այդ գործիքներին օգտագործելով մեր քաղաքացիների համար թանկացրեցին կարմիր կետագծերի արժեքը եւ 12,000 դրամի փոխարեն արդեն վճարել են տալիս 160,000 դրամ։ Երկրորդ տարին է, որ 160,000 դրամ են վճարում մարդիկ, բայց էլի երթևեկում են լարված, երթևեկում են նյարդայնացած, փոսերով եւ այ այսպես խցանումների մեջ իրենց առողջությունը, ժամանակը, նյարդերը քայքայելով։ Տեսեք, քաղաքային իշխանությունը կարող է այնպես անել, որ այս ծանրաբեռնված մեծ բեռնատար մեքենաները աշխատանքային ժամին, երբ որ քաղաքը իր կենցաղն է վարում, կենսակերպի մեջ է, գոնե չմտնեն մայրաքաղաք։ Հստակ ժամեր է անհրաժեշտ սահմանել, որպեսզի այս մեքենաները ունենան հատուկ ժամ մայրաքաղաք մտնելու։ Եվ այս խցանումը, այս խայտառակ խցանումը, որ կիլոմետրեր է ձգվում, սա քաղաքացիական պայմանագրի հանրապետություն այդ խայտառակ կազմակերպության եւ հանրային ձայնի գործիքների դեմքն է, դիմագիծն է, պատկերն է մեր մայրաքաղաքում։ Նիկոլ, սա քո դեմքն է, որ մարդիկ այսքան կիլոմետրերով կանգնած օրը աշխատանքային օրվա սկիզբն է, կարելի է ասել, դեռ ընդմիջման ժամ չի հասել, բայց մարդիկ արդեն նյարդայնացած այ այս վիճակում են։ Խնդրեմ, վայելեք։ Եվ սրա համար 12,000 դրամից արդեն մարդիկ վճարում են 160,000 դրամ։ Երկրորդ տարին է մարդկանց քերում են, բայց չեն կարողանում քաղաքը բեռնաթափել։ Սա Նիկոլի, ՔՊ-ի, հանրապետության եւ այն հանրային ձայն կոչված խայտառակների, որ դարձան ՔՊ-ի ձեռքի գործիք, օգտագործվում են քաղաքի մեր բնակիչների համար գույքահարկ, տրանսպորտ, աղբահանության վարձ եւ նաեւ կարմիր կետագծերը թանկացնելով։ Սա խայտառակություն է։ Հիմա ես կարող եմ կիլոմետրերով քայլել եւ դուք տեսնեք, թե ինչպիսի չակերտավոր բեռնաթափված մայրաքաղաք է պարգևել Նիկոլի ՔՊ-ն մեր քաղաքացիներին։ Այս է։ Այսպես խայտառակություն։ Վայելեք սա։ Սա քաղաքացիական պայմանագրի դիմագիծն է։ Սրանցից պետք է հնարավորինս օր առաջ ազատվել։